Քաղաքապետարանը ծրագրում է չեղարկել Սիթի պարկի կողմից քաղաքացիների նկատմամբ կիրառված ստուգանքները։ Թբիլիսիի կառավարությունը որոշումը կայացրել է ընկերության նյութական ակտիվների ձեռքբերումից հետո։ Մունիցիպալիտետը Թբիլիսի պարկինգի կառավարումից ստացած եկամուտից Սիթի պարկին վճարել է 4.300.000 դոլար։ Ձեռք է բերել ակտիվները և ընկերությունը կարճել դատական վեճը։ Քաղաքապետարանն այժմ կմշակի օրենսդրական նախաձեռնություն և կդիմի խորհրդարան 850 լարի չափով տուգանքների համալերում ստանալու պահանջով։ Քաղաքացիների մոտ 850 լարիի տուգանքները կզրոյանան։ Այստեղ ենթադրվում են նաև տուգանային պատժամիջոցները, որոնք փոխանցվել են հարկադիր կատարման բյուրոին։ Ցավոք սրտի հաճախ այդ տույժերը խախտում էին քաղաքացիների իրավունքները։ Սիթի պարկի կողմից չեղարկված տուգանքները, որոնցով հաճախ խախտվում էր քաղաքացիների իրավունքները և բնակիչները երբեմն ստիպված էին վճարել անհիմն դրամական տույժեր, քաղաքապետարանում փորձում են հաստատել վիճակագրական տվյալներով։ Ըստ պաշտոնական տվյալների, շուկայում Սիթի պարկի աշխատանքի ընթացքում արձանագրվում էր տարեկան մոտ 200 միլիոն տուգանք։ Այն բանից հետո, երբ քաղաքապետարանը խզեց իր պայմանագիրը ընկերության հետ և կայանման կառավարումը փոխանցեց Թբիլիսիի տրանսպորտային ընկերությանը, տարվա կտրվածքով տուգանքների չափը այլևս չի գերազանցում 500 հազարը։ Փոխհատուցումը, որը մենք վճարել ենք Սիթի պարկին, վճարել ենք ոչ թե բյուջեից, այլև 2018 թվականի ապրիլի 10-ից առ այսօր կայանման համակարգի կառավարման արդյունքում ստացված եկամուտներից։ Որպես այդ փոխհատուցման մաս, քաղաքապետարանը մեզ փոխանցեց կայանման համակարգը կառավարելու համար անհրաժեշտ բոլոր ակտիվները, ներառյալ ավտոքարշակները, ինչպես նաև քաղաքացիների տուգանքների պահանջի իրավունքը։ Փոփոխությունները քաղաքացիների համար ընդունելի են, բայց ասում են, որ գլխավորը ենթակառուցվածքների և նոր կայանատեղերի ստեղծումն է։ Դեռ 2018 թվականին քաղաքապետարանը հայտնել էր հետաքրքրություն 3 վայրերում ստորգետնյա կայանատեղիների կազմակերպման առնչությամբ։ Քաղաքապետարանը պատրաստ էր մասնավոր ընկերություններին հատկացնել ընդհանուր առմամբ 715 մեքենայատեղ ունեցող կայանատեղի 1 լարի սիմվոլիկ գնով, բայց որևէ ընկերության կողմից հետաքրքրություն չի արտահայտվել։ Առաջարկներն ավելի պիտի շտկվեն, որպիսի բիզնեսը հետաքրքրվի։ Չեմ կարծում, որ մունիցիպալիտետը պետք է ծախսի իր գումարը, այսինքն մեր փողերը։ Այս խորհրդի հետ միասին Իմեդ Ադվալիձեն կոչ է անում քաղաքապետարանին իրականացնել ավելի երկարաժամկետ ծրագիր։ Նա կարծում է, որ կառավարությունը պետք է ավելի շատ կենտրոնանա ոչ թե վարորդների, այլ հետիոտների հարմարավետության վրա և քաղաքային տրանսպորտն էլ ավելի զարգացնի։ Այս քաղաքը չի ընդլայնվի, չի հետաձգվի և ոչ էլ ինչ-որ տեղից այդ կայանատեղերը չեն աճի, կա այն ինչ կա, անձամբ ես մեքենաս անպայման կկանգնեցնեմ և կհանեմ այն միայն անհրաժեշտության դեպքում, եթե հասարակական տրանսպորտը քիչ-քիչ սկսի անխափան աշխատել, եթե ձմռանը ստիպված չլինեմ ավտոբուսի գալուն, սպասեմ 15-20 րոպե։ Սիթի պարկը 30-ամյա պայմանագիրը ստորագրել էր Գիգի Ուգուլավայի պաշտոնավարման ժամանակ և այն միակողմանիորեն խզվել էր Թբիլիսիի կառավարության կողմից 2018 թվականի ապրիլի 10-ին։ Քաղաքապետարանի կողմից պայմանագրի խզման նախադրյալ էր դարձել պայմանագրային պարտավորությունների խախտումը և հասարակական իրավունքների ոտնահարումը։ Ընկերությունը նույնիսկ դատական վեճ էր սկսել մայրաքաղաքի մունիցիպալիտետի դեմ և պահանջել 25 միլիոն լարի, սակայն քաղաքապետարանը ընկերությանը վճարել էր ընդամենը 4 միլիոն 300 լարի և փոխարենը նաև ստացել էր Սիթի պարկի նյութական ակտիվները։ Վերջնականապես 5 օր առաջ Սիթի պարկը պաշտոնապես հայտարարեց արբիտրաժային վեճից հրաժարվելու մասին։